Ներկայանամ ազգային անվտանգության աշխատակից։ Ներկայանամ։ Ես հիմա մի հատ հայտարարություն անեմ ու մտնենք ներս։ Ում եք հայտարարություն։ Պլանին, լրատվամիջոցներին։ Ես ծանոթացնում եմ ինչի որոշման հետ։ Գնաք ներսում ծանոթանանք, էլի մի անգամ ձերբակալման վերաբերյալ։ Հիմա ձեզ ձերբակալում ենք, խնդրեմ, ծանոթացեք որոշման հետ, հստակ գաղտնի է, նկարել չի կարելի, խնդրում եմ բոլորին։ Չեմ նկարում, լույսն եմ պահում։ Ուղղակի նայեք, համոզվեք, որ լույսն եմ։ Չեմ գոռում։ Իհարկե, մեր փաստաբանն է։ Հարգելի հայրենակիցներ, հա, ես հիմա Պարոն Թևանյան, ծանոթացել եք։ Այո, Էլ ոչ հայտարարություն չեք անում, կանդալներ եք Այսինքն կանդալներ։ Ես վարույթ իրականացնող մարմնի կողմից հանձնարարություն եմ ստացել, ես հանձնարարությունը կատարում եմ։ Հետագա բոլոր պարզաբանումների համար կդիմեք վարույթ իրականացնող մարմին։ Բայց դա անպայման տեսարան սարքում, չէ՞։ Նիկոլի սրտով անում եք, էլի, արա հանգները լավ։ Հարգելի հայրենակիցներ, ես ինքս ներկայացել եմ քննչական կոմիտե եւ հիմա Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումից հետո արդեն ինձ ձերբակալում են։ Մնացած մասով արդեն դուք բոլորդ գիտեք։ Քաղաքական պայքարը շարունակվում է եւ մենք հունիսի 7-ի ընտրություններին պետք է անպայման վռնդենք այսօրվա թուրք-ադրբեջանական օրակարգ իրականացնող իշխանություններին։ Այնպես որ բոլորդ անպայման մասնակցեք ընտրությանը եւ ձեր քվեով որոշեք մեր երկրի ապագան եւ մեր երկրի ճակատագիրը։ Ինչ վերաբերում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմանը, ապա ինչպես որ քրեական հետապնդում ընդունելու որոշումը միաձայն կայացրեցին, այնպես էլ ինձ ազատությունից զրկելու որոշումը էլի միաձայն կայացվեց եւ այս պահին արդեն ԱԱՑ աշխատակիցների ուղեկցությամբ ես քննչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանման մոտ եմ։ Ես հայտարարեմ նաև, որ ինքս էի եկել, առավոտվանից էլ ասացի, որ ինքս պատրաստ եմ գնալ քննչական կոմիտե, որպեսզի ավելորդ խոսակցություններ չլինեն, քանի որ այդպիսի մեղադրանք են առաջադրել։ Ես ինքս եկել եմ այստեղ, որպեսզի իրենք ասեն, թե ինչպես են հիմնավորում այդ հիմն պատմությունը եւ այդ Գյուլնաստատի հեքիաթները ինչպես են պատմելու։ Մնացած արդեն դուք գիտեք, սիրելի քաղաքացիներ, մեր պայքարը շարունակվում է եւ որևէ խնդիր պետք է տեղի չունենա այն առումով, որ բոլորս պետք է չընկճվենք եւ անպայման մասնակցենք հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին։ Տանը մարդ չկա։ Գալիս է։ Լավ, առայժմ ժողովուրդ ջան, կհանդիպենք անպայման։ Թևանյան! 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 Թևանյան!